Եթերում իրական լուրերի թողարկման ժամն եմ, ես Իրակ Օհանյան եմ, բարև ձեզ։ Հայաստանում COVID-19 համավարակի թվերը շարունակում են աճել, այսօր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 150 նոր դեպք, վարակագիրների ընդհանուր թիվը 46119 է։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 2975 քաղաքացի։ Համավարակի տարածման օրվանից մինչ օրս իրականացվել է 243704 թեստավորում։ Իսկ Արցախի առողջապահության նախարարության փոխանցած տեղեկատվության համաձայն հանրապետությունում հաստատվել է COVID-19-ի 3 նոր դեպք, առ այսօր COVID-19 ախտորոշվել է 340 մարդու մոտ, որից 300-ը հաղթահարել են հիվանդությունը։ Փաստացի բուժում է ստանում 38, ընդհանուր մեկուսացված է 79 քաղաքացի։ Նոր ռեկորդ Վրաստանում կորոնավիրուսով վարակման 170 դեպք է գրանցվել, ապաքինված պացիենտների մասին դեռևս որևէ տեղեկություն չկա։ Վարակման դեպքերի ընդհանուր քանակը 2562 է, ապաքինմանը 1369։ Այս պահի դրությամբ կարանտինային գոտում է գտնվում 6633 քաղաքացի։ Աշխարհում կորոնավարակով վարակվածների թիվը հասել է 29.190.000-ի, համավարակից մահացածների թիվը հասել է 927.000-ի, ապաքինվել է մոտ 20 միլիոն մարդ։ Վարակագիրների թվով առաջատար են համարվում Միացյալ Նահանգները, Հնդկաստանը եւ Բրազիլիան։ Միացյալ Նահանգներում հայտնաբերվել է վարակի ընդհանուր առմամբ 6.553.000 դեպք, մահացել է 195.000-ը, ապաքինվել ավելի քան 2.5 միլիոն մարդ։ Այլ թեմաներից վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկա է գտնվել Երևանի Ռաֆայել Իշխանյանի անվան 153 հիմնական դպրոցի բացման արարողությանը։ Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է աշակերտներին ուսումնական տարվա մեկնարկի եւ վերակառուցված դպրոց ունենալու կապակցությամբ։ Կառավարության ղեկավարը շրջել է դպրոցով, ծանոթացել իրականացված աշխատանքներին եւ աշակերտների համար ստեղծված պայմաններին։ Այսօր առավոտվանից ես մտածում եմ, թե ինչ ասեմ այս ամբիոնից, որը իսկապես իմաստալից լինի եւ օգնի ձեզ ձեր ամենօրյա կյանքում։ Եվ ես մտածեցի մի այսպիսի նախադասություն, որ 21-րդ դարում առանց կրթության ոչինչ անել հնարավոր չէ։ Մենք ուզում ենք լինել սպառող, թե մենք ուզում ենք լինել ստեղծող։ Առանց կրթության այո հնարավոր է ինչ որ աստիճանի նյութական բարեկեցություն ստեղծել, բայց առանց կրթության հնարավոր չէ տիեզերք թռնել։ Եվ ես ուզում եմ, որ սա լինի մեր ընտրությունը։ Մենք ինչ ենք ուզում, ինչպիսի ապագա ենք ուզում տեսնել ձեզ համար, որ դուք առավոտյան արթնանաք, մոտենաք ձեր խոհանոցին, բացեք ձեր սառնարանը եւ այնտեղ տեսնեք տարատեսակ սննդամթերք, ուտելիքներ, երշիկներ, պանիրներ, մուրաբաներ, թե մենք ուզում ենք, որ դուք առավոտյան արթնանաք, ունենաք շատ քաղաքակիրթ, առողջ, նախաճաշ եւ շատ արագ գնաք զբաղվեք տիեզերքը նվաճելու ձեր ամենօրյա գործով։ Եվ ես ուզում եմ, որ մենք բոլորս եւ հատկապես դուք, սիրելի աշակերտներ, սիրելի երեխաներ, ընկալեք, որ ամեն րոպեն, ամեն ժամը, որ դուք անցկացնում եք այս պատերի ներսում եւ ձեր կրթական օրակարգի մեջ ամեն րոպեն, թե ինչպես եք անցկացնում, դրանով որոշվում է, թե ինչպես եք ապրելու դուք։ Եվ ես ուզում եմ ասել, որ ձեր եւ մեր ճակատագիրը դասավորվեց այնպես, որ այսօր արդեն ձեր փոքրիկ ուսերին արդենից ծանրացել է որոշակի պատասխանատվություն։ Դուք այսօր դպրոց եք մտնում դիմակներով։ Մենք բոլորս հասկանում ենք, թե բոլորիս համար ինչպիսի մեծ անհարմարություն է դիմակով իրար հետ դիմակով ապրելը, դիմակով հարաբերվելը, չնայած ես ես վերջերս նկատեցի, որ ես իմ ամենամեծ մտավախությունը դիմակներից այն է, որ այն ծածկում է մեր ժպիտները, ճիշտ է, բայց ես վերջերս նկատեցի, որ աչքերը ավելի ուժեղ են արտահայտում մեր ժպիտը, քան ավելի ճիշտ մեր աչքերը օգնում են, որ դրանք ավելի
արտահայտիչ լինեն։ Այնպես որ այսօրվանից ձեր վրա այդ պատասխանատվությունը ընկել է եւ սա մի կողմից վատ է, որովհետեւ ճգնաժամի եւ համավարակի բերումով է, բայց մյուս կողմից էլ լավ է, որովհետեւ այսօրվանից դուք կարող եք ինքներդ ձեր մեջ դաստիարակել պատասխանատու լինելու ինքներդ ձեր նկատմամբ, ձեր տատիկների, պապիկների, ծնողների նկատմամբ, ձեր մյուս ընկերների, տատիկների, պապիկների, ծնողների նկատմամբ եւ պատասխանատվությունը, դիմակ կրելու պատասխանատվությունը, սոցիալական հեռավորությունը պահելու պատասխանատվությունը, ճգնաժամի եւ համավարակի դեմ պայքարելու այդ ձեր բաժին փոքրիկ պատասխանատվությունը համոզված եմ ձեզ համար շատ կարեւոր կրթական նշանակություն կունենա։ Դիմակ ջերմաչափում սոցիալական հեռավորություն նոր ուսումնական տարի նոր պայմաններում։ Այսօր Հայաստանի Հանրապետության բոլոր դպրոցներում են իրականացնում հակահամաճարակային միջոցառումներ, որպեսզի պատշաճ կերպով դիմավորեն նոր ուսումնական տարին։ Ինֆորմացիոն վահանակների միջոցով, հետաքրքիր հումորային ինչու չէ եւ նաեւ իրազեկող զգուշացնող վահանակների միջոցով երեխան շատ բան սովորելով կարգ ու կանոնը պահպանի ու կրթական միջավայրում իրեն անվտանգ զգա ամենակարևորը։ Մուտքը առավոտյան երեխաներին դպրոց սկսվում է նրանից, որ մուտքի մոտ տեսակ գծանշումներ կան։ Երեխաները պարտադիր պիտի պահեն այդ հեռավորությունը։ Երեխան պարտադիր պիտի ջերմաչափվի, որից հետո ձեռքերը անպայման ախտահանի ալկոգելով, որ դրված է մուտքի մոտ բուժքրոջ սեղանին։ Նստարանները դասավորված են համաձայն ուղեցույցի։ Յուրաքանչյուր դասարանում 15-ից 17 աշակերտ պիտի լինի։ Մեր դասարանները կոմպլեկտավորված են մինչև 35 աշակերտ։ Հետևաբար երկու խմբի պիտի բաժանվեն։ Կարոտել եմ դպրոցը, մենք բոլորս էլ կարոտել ենք եւ ուզում ենք գանք։ Դասերը լինելու է 6 օր, 5 օրվա տեղը դիմակներով եւ իրարից հեռու նստած։ Դժվար է լինելու, բայց կսովորենք։ Մենք նախատեսել ենք այս դասասենյակը որպես մեկուսարան եւ ինչի ենք դրել նկարը վերևում, որ երեխան թեկուզ գալիս է մեկուսարան, չիմանա թե ես իմ ուր է եկել է հաղթահարելու էլի։ Որևէ գործ Եթե մտածենք սա շատ հեշտ է, այդպես չի լինում։ Որքան սկսում ես այդ աշխատանքների նախապատրաստական փուլը անցնել եւ պատկերացնում ես, թե ինչպես պիտի իրականացնես այդ process-ը, այնքան նաեւ նոր մտքեր են գալիս։ Համավարակը չի խանգարելու, որպեսզի աշակերտները պատշաճ կրթական միջավայրում օգտվեն կրթության իրենց իրավունքից եւ ստանան հիմնարար կրթություն։ Ազգային ժողովի այսօրվա նիստին զուգահեռ մեկնարկել է սահմանադրական դատավորների քվեարկությունը, հայտնի են դատավորների թեկնածուները, հաստատվել են Էդգար Շաթիրյանի, Արթուր Վաղարշյանի և Երվանդ Խունդարկյանի թեկնածությունները։ Հիշեցնենք, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության և Լուսավոր Հայաստան կուսակցության խմբակցությունները բոյկոտել էին քվեարկությունը։ Ազգային ժողովի նիստին հետևել է իմ գործընկեր Յուրա Վահանյանը։ Հայտնի են սահմանադրական դատարանի դատավորների թեկնածուները, ազգային ժողովը հրապարակել է արդյունքները։ Ըստ ազգային ժողովի հաշվիչ հանձնախմբի նախագահ Վահագն Հովակիմյանի հրապարակած տվյալների քվեարկությանը 132 падգամավորից մասնակցել է 88-ը, միայն իշխող Իմ քայլը խմբակցությունը։ Բարգավաճ Հայաստան և Լուսավոր Հայաստան խմբակցությունները բոյկոտել են քվեարկությունը։ Սահմանադրական դատարանի դատավորի ընտրության համար առաջադրվել է Երվանդ Խունդարկյանի թեկնածությունը, նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 падգամավորներից քվեարկությանը մասնակցել են 88-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեատուփը հաշվիչ հանձնախումբը պարզեց, քվեատուփում արկա էր 88 քվեաթերթիկ, որոնցից անվավերեր էին 2-ը, իսկ ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 84,
Դեմ 2։ Այսպիսով որոշումն ընդունվել է։ Շնորհավորում ենք տեխնացուին, անցեք մյուսին։ Ազգային ժողովի հաշվիչ հանձնախումբը նախագահությամբ Հովակիմյանի, քարտուղարությամբ Դավոյանի, անդամներ Գաբրիելյանի, Պողոսյանի, Կարապետյանի, Իսայանի եւ Կոստյանյանի արձանագրում է։ Սահմանադրական դատարանի դատավորի ընտրության համար առաջադրվել է Արթուր Վաղաշյանի տեխնացությունը, նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում, ազգային ժողովի 132 падգամավորների քվեարկությանը մասնակցել են 88-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեատուփը հաշվիչ հանձնախումբը բարձեց քվեատուփում արկա էր 88 քվեաթերթիկ, որոնցից անվավեր ճանաչվեց 1-ը, իսկ ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 86, դեմ 1։ Որոշումն ընդունվել է, շնորհավորում ենք տեխնացուին։ Մյուսը պարոն Հովակյան։ Եվ ազգային ժողովի հաշվիչ հանձնախումբը նախագահությամբ Հովակիմյանի, քարտուղարությամբ Դավոյանի, անդամներ Գաբրիելյանի, Պողոսյանի, Կարապետյանի, Իսայանի եւ Կոստյանի արձանագրում է։ Սահմանադրական դատարանի դատավորի ընտրության համար առաջադրվել է Էդգար Շաթիրյանի տեխնատությունը, նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 падգամավորների քվեարկությանը մասնակցել են 88-ը, բացելով գաղտնի քվեարկության քվեատուփը հաշվիչ հանձնախումբը պարզեց քվեատուփում արկա էր 88 քվեաթերթիկ, որոնցից որևէ մեկ անվավեր չի ճանաչել, իսկ ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 85, դեմ 3։ Որոշումը ընդունվել է, շնորհավորում ենք տեխնացուին։ Ազգային ժողովի քննարկման կարևոր թեմաներից էր նաև թե կքննարկի արդյոք COVID-19-ի տարածումը կանխելու, այդ վիրուսի դեմ պայքարի, համաճարակի հետևանքների մեղման կամ վերացման ուղղությամբ Հայաստանի Հանրապետության կառավարության եւ պարետատան իրականացրած միջոցառումների արդյունավետությունը, ինչպես նաև արտակարգ դրության ժամանակահատվածում մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների սահմանափակումների արդյունավետությունն ու իրավաչափությունն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովում համավարակի ընթացքում տեղի ունեցած գործողություններն ու ընդդիմության խոչընդոտումը COVID-19-ի կառավարման գործում։ Ըստ ազգային ժողովի փոխխոսնակ Իմ Քայլական Լենա Նազարյանի, ընդդիմության գործողությունները համավարակի տարածման օրից միտված են եղել մեկօրյա լրահոսում երևալ եւ որևէ օգուտ չեն տվել համավարակի կանխման գործողություններին։ Նազարյանի այս մտքին ի պատասխան Լուսավոր Հայաստան խմբակցության առաջնորդ Էդմոն Մարուքյանն ասաց. Ես չեմ հիշում ընդդիմադիր որևէ падգամավորի, որը ասած լինի, որ խորհրդանում չպետք է դնել դիմակներ, այլ ընդհակառակը ասվել է հետևյալը, որ ազգային ժողովի նախագահը չի կարող падգամավորին հեռացնել նիստերի դահլիճից, եթե падգամավորը դիմակ չի կրում։ Ինչպես տեսնում եք, այդ падգամավորը այդ օրվանից մինչև այսօր չի գալիս նիստերին այդ պատճառով, բայց բանավեճը դրա մասին է եղել։ Հետևաբար այդ տեղեկությունը, որ հիմա դուք հրապարակում եք, դա իրականությանը չի համապատասխանում։ Ինչ վերաբերում է վնասական գործունեությանը ընդդիմության, հանձնաժողովում դուք Իմ Քայլը խմբակցություն ունենալու է 7 անդամ եւ ցանկացած հարց, որ դուք առաջարկեք, քննարկվելու է, եթե իհարկե այդ հարցը վերաբերվում է նոր կորոնավիրուսի COVID-19-ի տարածումը կանխելու, այդ վիրուսի դեմ պայքարի, համաճարակի հետևանքների մեղման կամ վերացման ուղղությամբ Հայաստանի Հանրապետության կառավարության եւ պարետատան իրականացած միջոցառումների արդյունավետությանը, ինչպես նաեւ արտակարգ դրության ժամանակահատվածում մարդու իրավունքների հիմնազատությունների սահմանափակումների արդյունավետությանն ու իրավաչափությունը։ Եթե այդ հարցերին առնչվի, հանձնաժողովը կորոշի, բայց դուք ունեք մեծամասնություն նշված հանձնաժողովում եւ ձեր ձեռքում է ըստ էության, ինչ հարց կբերեք օրակարգ, ինչ հարց կքննարկեք, ինչպես կորոշեք։ Շնորհակալություն։ Ես ունեմ փաստեր, որ ընդդիմությունը այնքան իրարամերժ հակասական եւ ապակողմնորոշող տեղեկություն է հայտնել հանրությանը այս ընթացքում, որ առավել շատ վնասել է համաճարակի հաղթահարմանը, քան նպաստել։ Արտադրության նախարարության կենտրոնական մարմնի պետական ռեգիստրում գրանցված բոլոր ուժերը հանդիսանում են ընդդիմություն։ Այսինքն այդ բոլոր ուժերի գործողությունների հետ կապված, հայտարարությունների հետ կապված, խնդրեմ, որ հստակ անվանումներով տակ այդ տեղեկատվությունը, որ իմանանք այդ ով է հանգարել համավարակի դեմ պայքարին, եւ երբ որ ասում եք ընդդիմություն, իմանանք ում նկատի ունենք։ Քննիչ հանձնաժողովի նախագահ Լուսավոր Հայաստան կուսակցության падգամավոր Արկադի Խաչատրյանն էլ գործընկերներին հորդորում է չդիտարկել հանձնաժողովը որպես ընդդիմության քննիչ հանձնաժողով։ Ըստ падգամավորի սա այն հարցով զբաղվող հանձնաժողովն է, որտեղ դիմություն ու ընդդիմություն չպետք է լինի։ Իհարկե կլինեն սխալներ, որոնցից պետք է դասեր քաղել եւ ապահովել ապագայում պետական շահը այս ամենի արդյունքում։ Իսկ ո՞րն է պետական շահը։
դա երկրի ինստիտուցիոնալ կարողությունների զարգացումն է, որպեսզի ապագայում նմանատիպ չարիքների դեպքում մենք ունենանք կարողություններ դրանք դիմակայելու, կանխարգելելու եւ դրանց հետևանքները նվազագույնի հասցնելու համար։ Ես կարծում եմ, որ մենք պետք է առաջնորդվենք այս գերակա շահով։ Ես շատ կցանկանամ, որպեսզի ապագայում մենք դասեր քաղելով լինենք միշտ միասնական չարիքների դեմ պայքարում։ Չպիտի լինի խոսք ընդդիմության եւ դիմության մասին։ Այս հանձնաժողովը խնդրում եմ չդիտարկել որպես ընդդիմության քննիչ հանձնաժողով։ Այդտեղ իշխանությունը մեծամասնություն է մեկ, երկրորդը բոլորի նպատակը պիտի լինի փաստերի ուսումնասիրությունը, միջոցառումների արդյունավետությունների ուսումնասիրությունը եւ ապագայում մեր ինստիտուցիոնալ կարողությունների զարգացումը ի նպաստ մեր երկրի ի բարօրություն մեր ժողովրդի։ Սա գերակա հանրային շահ է։ Ով քննի դա, եթե ոչ ազգային ժողովը։ Սա բոլորը կարծում եմ չեք կասկածում, հանրության մոտ արկա ամենամեծ հետաքրքրություն ներկայացնող հարցերն են սրանք, որոնց պատասխանները պիտի տրվեն։ Ողջունելով քննիչ հանձնաժողովի աշխատանքը ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը առաջարկել է, որ իրեն էլ ընդգրկեն հանձնաժողովի կազմ, քանի որ ինքն էլ հարցեր ունի։ Ինչևէ, ողջունում եմ այն գաղափարը, որ մենք կկարողանանք զրուցել եւ ես հույս ունենամ, ես կխնդրեմ իմ գործընկերներին եթե հնարավորություն լինի ինձ նույնպես ներառել այդ հանձնաժողովի կազմում, որտեղ ես նույնպես կարծում եմ նորմալ քննարկման ականատես կլինեմ եւ հարցեր ունեմ, որը կուզենամ բարձրաձայնել նաեւ հանրության առջեւ որոշ մեր գործընկերների գործունեությունը բացահայտելու համար։ Ազգային ժողովում շարունակվում է քարորյա նստաշրջանը։ Յուրա Վահանյան, Իրական լուրեր։ Facebook-յան օգտատերերից Վալերի Մանուչարյանը տեսանյութ է հրապարակել, որտեղ ոստիկանը նրան տուգանել է դիմակ չկրելու համար։ Տեսանյութից պարզ է դառնում, որ քաղաքացին այդ պահին ընկույզ ուտելիս է եղել, իսկ ոստիկանը պնդում է, որ պոպոկը սնունդ չի համարվում։ Պարետը ասել է, որ միայն սնվելիս հանել շնչադիմակը, իսկ պոպոկը սնունդ չի։ Օգտատիրոջ հարցադրումներին անդրադառնալիս ասել է ոստիկանը։ Ակտը կազմելու պատճառը ո՞րն է։ Որ շնչադիմակ չեք կրել հարգելիս։ Իսկ դուք որ ասում եք սնվում են, դա պոպոկը սնունդ չի համարվում։ Պոպոկը ի՞նչ է։ Լավ, պոպոկը ասենք, դա բան է, ասենք, որովհետեւ մի հատաբան է, որ հատապտուղ չի համարվում, որ դու սնվես։ Դա ընդհանրապես ասել են, որ մենակ կարելի է հատապտուղով սնվել։ Ոչ, հատապտուղ տված է, պարետը ասել է, որ միայն սնվելիս հանել շնչադիմակը։ Եվ ես պոպոկով սնվում եմ, պոպոկով հիմա սնվում եմ։ Հարգելիս Ինչ է այս, պոպոկ ինչ է։ Որ սնունդ է դա համարվում։ Պոպոկ ինչ է։ Արդեն մնացածը դուք ասենք, դուք արդեն կբողոքարկեք, այդ ժամանակ ձեզ կասեմ պոպոկը ինչ է։ Պոպոկը սնունդ է համարվում։ 22/2990 թիվ, հա։ Թողարկման այս հատվածում միջազգային անցուդարձից Միացյալ Նահանգների արևմտյան ափին մոլեգնող անտառային հրդեհներն արդեն 36 մարդու կյանք են խլել։ Հրդեհներից հիմնականում ուտուժել են Վաշինգտոն, Օրեգոն և Կալիֆոռնիա նահանգները։ Կրակը գրավել է 2 միլիոն հեկտար տարածք։ Ծուխը հասել է նաև խոշոր քաղաքներ։ Թրամփը ստեղծված իրավիճակը կապում է տեղի իշխանությունների անփութության հետ, որոնք դեմոկրատական կուսակցության ներկայացուցիչներ են։ Իր հերթին Ջո Բայդենը մեղադրել է Դոնալդ Թրամփին, ասելով, որ Սպիտակ տունն անտեսում է կլիմայական փոփոխությունների ազդեցությունը։ Հունաստանը ցանկանում է արդիականացնել իր սպառազինության մեջ գտնվող ռուսական արտադրության S-300 զինահրթիռային համակարգերը։ ՆԱՏՕ-ի անդամ Հունաստանը Ռուսաստանի հետ այս ռազմական համագործակցության համար Միացյալ Նահանգների կողմից պատժամիջոցների չի ենթարկվի, քանի որ ի տարբերություն Թուրքիայի այս դեպքում խոսքը վերաբերում է ոչ թե նոր զենքի գնմանը, այլ եղածի արդիականացմանը։ Ըստ տեղեկությունների նախատեսվում է ռուսական համակարգերի թիրախի խոցման հեռավորությունը 150-ից հասցնել 200 կիլոմետրի և դրանք կրկին տեղակայել Կրետե կղզում։ Սիրիայի հյուսիսարևմտյան Աֆրին քաղաքում տեղի ունեցած ահաբեկչության հետևանքով մահացել է առնվազն 9 մարդ, ևս 43-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ստացված տեղեկությունների համաձայն պայթեցվել է պայթուցիկներով լի փոքր բեռնատարը։ Ահաբեկչական հարձակման գործով հետաքննություն է անցկացվում պայթուն իրականացնողներին ու կազմակերպիչներին հայտնաբերելու ուղղությամբ։ Եվ եղանակի մասին սեպտեմբերի 15-ից 19-ը հանրապետության ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը Սյունիքում, Տավուշում, Լոռիում և Արցախում կնվազի 4-ից 5 նիշով։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, մեր հաջորդ թողարկումը ժամը 19:39 է, մինչև այդ ժամը։